Ձեզը ներկայացնում կորեական էջի ընկերության կողմից ներկայացվող DFB320H-S պաս լվացող մեքենան։ Նշված պաս լվացող մեքենան ունի 3 զամբյուղ։ Ձեր էկրանին տեսնում եք, թե որ զամբյուղի մեջ ինչ տեսակ սպաս պետք է դասավորել։ Հաջորդիվ տեսնում ենք սպաս լվացող մեքենայի չափսերը։ Ի հաշիվ նրա, որ տվյալ սպաս լվացող մեքենան ստորին հատվածում 2 հեղուկացիրի փոխարեն ունի 4-ը, ապահովում է ավելի էֆեկտիվ մաքրում յուրաքանչյուր զամբյուղում տեղադրված սպասքի համար։ Շատ կարևոր է ուշադրություն դարձնել տվյալ զտիչին, անհրաժեշտ է ժամանակ հանել և մաքրել, որպեսզի սպաս լվացող մեքենան աշխատի իր բնականոն հունով։ Կարևոր է նաև օգտագործել սպաս լվացող մեքենայի համար նախատեսված հատուկ աղ, որը նպաստում է ջրի գործության պատկեսման և լվացման որակի բարձրացման։ Հարկ է նշել TrueSteam տեխնոլոգիայի մասին, որը հատուկ ներկառուցված մղիչների միջոցով մղում է բարձր ջերմաստիճանով գոլորշի, սպասքի վրայից առանձնացնելով կեղտաբծերը և լաքանները։ Համապատասխան մաքրող միջոցները լցվում են տվյալ խցիկում, իսկ փայլեցնող միջոցը այս խցիկում։ Կարևոր է օգտագործել որակող մաքրող միջոցներ լավ արդյունք ստանալու համար։ Միջին զամբյուղի բարձրությունը կարող են կարգավորել 3 տարբեր մակարդակներով ավելի բարձր իրեր բեռնելու համար։ Վերին զամբյուղի բարձրությունը նույնպես հնարավոր է կարգավորել։ Ստորին զամբյուղում հնարավոր է տեղադրել ինչպես ափսեներ, այնպես էլ թաղոներ։ Տեսնում եք այս ներկառուցված թևիկները, որոնք ծալվող են։ Հարկ եղած դեպքում կարելի է ծալել և տեղադրել ավելի մեծ չափսի սպասք։ Սպաս լվացող մեքենայի համար նախատեսված աշխատանքային ծրագրերը տեսնում ենք տվյալ կառավարման վահանակի վրա։ Հարմարավետ սենսորի միջոցով կարող են կտրել ցանկալի ծրագիրը։ Նաև ուշադրություն դարձրեք, այս կամ այն տեսակի կոմպոնենտի բացակայության դեպքում տվյալ սպաս լվացող մեքենան տալիս է լուսային ազդանշան։